हाँ जी मस्क सर्चिंग। तस्मै के क्रानस। Essa Rosalind classifica i tre tentanur u performance medica nerit. So it does in congress model chain cancello. But in so medica nerit so Rosalind is to match shot care vora vortev vagh de kursi entaskum von so ishor medica nerit chapello petka haskanal von so von haskanank modele irakamian lavapam de lav chi paum von so Այսօր կսկսենք պրեզենտացիան մի քիչ դատայի ծանոթանալով, որ դատայի վրա այսօր օրինակներ ցույց կտամ։ Երևի մեծ մասը գիտեք մնիստի մասին, հա՞։ Հա՞։ Թվերի դատան, հա՞։ Հա, մնիստի թվերի դատան, ձեռագիր։ Այդ 60,000 թիվ կա, որ մարդիկ ձեռագիր գրել են։ ու այս շատ հին դատայի ա ու իր վրա հագին շատ մաշին լրնինգի մոդել են ստուգել, ոնց որ իրանք լավ են աշխատում, դե լավ չեն աշխատում։ Ստեղ ես ուղակի մի վարկյան, տեսնում եք կարմիր կետիկը, հա, ստեղ ես ուղակի դատան կարդացել եմ, Ես երևի շատ կարևոր չի, ուստեղ նկարել եմ շատ ամեն կլասից, հա, ընդհանուր ձեռագրի թվերն եմ նկարել, ոնց որ ոնց տեսնում եք, թվերը իրարից վաղագին տարբերվում են, այսինքն ես իսկականի ձեռագիր մարդիկ գրել են, ուղղակի սիրուն չեն գրել, էլի, ոնց որ ստեղ մեկեր կան, որ յոթ են, ես յոթ կասեի հաստատ, ստեղ յոթեր կան, որ ես մեկ կասեի հաստատ, ոնց որ ահագին վատ դատայի ա իրականում, ոնց որ ինքը դասական դատա, բայց ուզում եմ ասեմ, ոնց որ ահագին վատ ձեռագրով գրած թվեր են։ Հիմա այս դատան 9 հատ թիվ կա, հա, իրանք մոտապես նույն քանակի են, այդ ասեմ ձեզ ուղղակի, այս շաբաթ երևի այդ նիստի վրա տնային չլինի հենց կոնկրետ, բայց հետո դուք իրա վրա կաշխատեք երևի մի շաբաթ։ Հիմա սկսենք լեկցիան ասելով, թե ինչ է կլասիֆիկացիան, ոնց որ կլասիֆիկացիան երևի ասեմ ձեզ պատմել է կոնկրետ ինչա, ու ոնց որ կլասիֆիկացիան այդ supervised learning-ի, machine learning-ի ճյուղա, որ դուք ոնց որ պետք է կլասիֆիկացնեք, այսինքն մենք ունենք label-ներ, որ discret են, անընդհատ չեն, ու պետք է ոնց որ մոդելը կլասիֆիկացնի, թե ամեն data-ին ինչ label-ը համապատասխանում, որ ես ասում եմ discret-ը չի նշանակում, որ կլասիֆիկացիայի label-ը անպայմանաթիվ լինի, ոնց որ կարա վեկտոր լինի կլասիֆիկացիայի label-ը, ոնց որ ինչ ուզեք կարա լինի, կարա որ ինքը discret-ը լինի, ոնց որ հաշվելի քանակի կլասիֆիկացիայի class-ը լինեն, հա, ոնց որ սկսենք երկու class-ով կլասիֆիկացիայի օրինակից, հա, ստեղ ես մնիստը երկու մասի եմ բաժնել դատան սաղ, ոնց որ վերցել եմ այն դատաները, որոնք 5 են, ու այն դատաները, որոնք 5 չեն, հա, y-train 5 եմ սարքել, y-test 5 եմ սարքել, այս y-train-ը հետի մի հատ աշխատացնեմ ես նոտբուքը, ասնենք կտեղոր, ինչև ինքը աշխատի, դուք ծանոթ եք երևի, ծանոթ եք այս բուլյան օպերատորները, մենք ստեղ ասում ենք, որ y-train-ի մեծ label-ներ են, որ ասում ենք ինքը հավասար է 5, հիմա y-train-ը դառնում է ուղղակի true false-երի array, հա, հիմա որ ստեղ տպեմ y-train 5-ը ինչա, նայք ստեղ true-ն ու false-երը ուղղակի, այսինքն մենք հիմա այս 10 class-ով data-ն սարքեցինք, ոնց որ binar data, ոնց որ մեր label-ները հիմա true false են, թե data-ն 5-ը դե 5 չի ուղղակի։ Հիմա մի հատ stress model եմ եկալը, կարևոր չէ model-ը կոնկրետ ինչա, stochastic gradient descent classifier-ը scalar-ից, ու իրան fit-ը մարել, տվել եմ x-train-ը ու
իգրեք տրեյնինգը, այսինքն լեյբլները սպայն թե թրենդը թրեն դեֆորսն էլի, այսինքն 5-ը դա 5 չի։ Ուհ։ Մենք աշխատացնենք։ Մեր միջև աշխատի ասեմ, որ այս դաս ընթացքում շատ շատ դժվար բան չենք անելու, ավելի շատ ուզում եմ ընթացնում ես ամեն ինչ հետ։ Հիմա որ ինքը աշխատեց, ես այն ասում եմ, ոնց որ train data-ի սկզբի 7 ոնց որ կետի վրա, ասում եմ, ապշոտ ասում եմ train data-ն, որոնք ընտրում եմ միացից Y train 5-ը, այսինքն թե numpy-ն ես true false-ը առա են տալիս, ինքը true-ն ընտրում։ Այսինքն ես X train, Y train 5-ը, այդ N X-ն, որոնք իրականում 5 են։ Ու իրանց սկզբի 7-ի համար ասել եմ մոդելը գուշակի, իրանք 5-ը դե 5 չեն։ Այսինքն train-ի վրա ասում եմ train-ը աշխատացրում, ստանում եք ինքը մեծ մասամբ true-ը ասը։ Ու երևի որ իր accuracy-ն չափը, այսինքն just to some kind of thing, ինչքան ճիշտ ասել։ Accuracy-ն ավելի մեծ կլինի։ Հիմա առաջին հարցը այսօրվա տնանք ես կարամ ստեպ սոլ։ Սա ագին պարտ հարց եմ տալիս, այս լավ արդյունքա դե չէ, որ train-ի վրա աշխատացեցի ու հիմա լիքը true-ը եմ տանում ստեր։ Վարդկեսելի պանելիստներին չես թողեց սխոտանք։ Այ հետա մի վարկյան։ Մի վարկյան։ Հա, հիմա կարա քվերկեք։ Իսկ կարող ա ստեղ այդ չգիտեմը պետք ա լինի, հստակ չենք կարող ասել ինչ որ այդ տիպի բան։ Դե դրա համար չգիտեմ եմ ավելացրե։ Հա, ոնց էլ մեծ մասամբ մարդիկ հաու չէ, մինչև հավասար են կիսում, չգիտեմը հագին շատ ա։ Հա, կարա մարդ, որ հայ ա պատասխանել, ասի իրականացկացի այդ լավ արդյունք մոդելի համար։ Հա պատասխանողներից ով ալդեմ խոսը։ Հա, ասա Սպարտակ։ Դե քանի որ մենք ես իրականում ոչ թե հայ մասին էի ուզում ասել, այլ հենց այս բանի վրա, որ accuracy-ն նայում ենք train-ի վրա, որը այս դեպքում այդքան ոնց որ իմաստ չի ունենում, որովհետև եթե train-ի վրա ենք test-ը, train-ի վրա ենք train անում, ուրեմն train-ի վրա ոնց որ պետք է լավ լինի, էլի, չէր կարա վատ լիներ։ Այսինքն այստեղ ուրիշ problem չկա, բացի որ բացի նրանից, որ train-ի վրա ենք աշխատացրել։ Ինձ ասում են արդյունքները շեղան են, բայց փոլը փագեցի, միս անգամ սուս կտամ։ Ձեղ միսները, որ ձեր բարձացին, այլ նրա կարած դու խոսած։ Ճիշտ ասած, այստեղ դատայի մի հատ խնդիրն էր նա, որ մեր մոտ այն ժամանակ կլասները հավասար էին բաժանված, ունեինք 10 կլաս, իսկ այս դեպքում ունենք ընդամենը 2 կլաս, ու արդյունքում ոնց որ դրանց քանակական հարաբերությունը մոտավորապես 9:1-ի է, ու այդ խանգարումը նրան, որ մեր մոդելը լավ predict անի։ Այսինքն ինքը քանի որ ավելի շատ տեսել է ոչ 5-եր, եթե իրան նոր դատա տանք, շատ մեծ հավանականությամբ կասի, որ այդ 5 չի։ Հա, հենց այդ հարցը դրա համար է ուզում, բայց ոնց որ եթե մենք մոդել պարապաստենք, որ պրոստա ասում է 5 չի միշտ, ոնց որ այդ դեպքում մեծ մասամբ 5 ոնց որ ճիշտ կխտեր մոդելը, ուղղակի այդտեղ problem կա, ես քո ասած այդքան է ճիշտ չի, որտեղ ես վերցել եմ մենակ n, մենակ նրանց են վերցել, որ 5 են։ Հա, ես վերցել եմ X-train-ի։ Բայց դրանք էլ ընդհանրապես առաջին 7 հատն է։ Հա։ Քիչ է, էլի, այդ տես դատան կարող է առաջի 20 հատը վերցնենք, մենակ այդ առաջի 6 հատը լինի true։ Գեգի 30 հատ վերցնենք։ Հեսա, մեծ մասամբ true-ն։ Հավանաբար է։
Вообще мы с Арачин вонс вот харцы и мастер вы хатрени вода ярит пачка кроси чапел. Все дук Арачин шапат ва ярим хос хосаться лек это модель тренек твинг это дата на ангир гиди. Это кара ангири манау для мор тренни вода пяти метрика нер чапел. И мы для хамар кросс валидация канэнг. Вонс кросс валидация ярим гиде кинча. Հիմակ այսպես կան լրնում հատուկ սարկած մեթոդներ կան, իրանց մոդել եք տալիս, որ ոնց որ հելը պարապաս չի, դատա եք տալիս, ասում եք ոնց որ քանի հատ ֆոլդով կրոս վալիդացիանի, ու տալիս եք ինչ մետրիկա հաշվի, հիմա այստե աշխատացել եմ իրան, նորից չաշխատացնում, թե շատ երկար կաշխատի, ու սենց արդյունքներ ստացվել, հա, այսինքն ստեղ հիմա որ առայա տպել, ամեն թիվը ամեն առայի մեջ, ինքը այդ ֆոլդում ակրոսին է։ Հա հասկանալի է, այդ հասկանալի չէ, հարցը տվեք, որ առաջ անցնենք։ Այսինքն ստենում ենք, որ շատ մեծ ակրոսներ ունենք մենք, 95-96, այսինքն տրենի վրա պետք ենք աշխատացրել։ Հիմա այս Էլմիրան իրականում, ասա Խալաֆյան։ Այդ ցավեն հավասարային նշանակում որ 5 տարբեր ձևերի է բաժանում, մի մասի վրա սովորում, մի վրա փորձարկում։ Հա ցավեն հավասարային նշանակում 5 ֆոլդով անում, այսինքն եթե ես կարամ փորձեմ նկարեմ դա New York-ian։ 5 տարբեր ձևի բաժանումը ինչ վրա սովորում, ինչ վրա տեստավորում։ Հա, հա, այսինքն ոնց որ դատան 5 մասի է բաժանում, ամեն անգամ համ 4-ը վերցնում, 4-ը դա տրեյն ալինում, 5-րդը դա տեստ անում, ու տենց 5 անգամ։ Դրանից թե 5-ը տարբեր բան ունենք, էլի accuracy score ունենք, ոնց որ փաստորեն այս թվերը որ կան, մեր մոդելը դատան չի տեսա, որի վրա այս թվերը հաշվել է, էլի։ Հա։ Հիմա մեթեզ կարանամ բացեմ։ Հիմարքյան։ Հա, հեսա եկա հետ։ Սե մոտ հարց հայտնվեց, իմա եմ հարցը եսի լավ արդյունքա, դե չէ։ Էլմիրան ինչ-որ բան արդեն ասել լավ, որ ոնց որ կարակ հասկանաք հա դե չէ, բայց դեղ արդեն կախված խնդրից չգիտեմ։ Եկեք կեսից ավելը պատասխանենք, այս անգամ փոլի արդյունքները ցույց կտամ։ Ստվեցի արդյունքները, մեծ մասը պատասխանել է հա, չգիտեմ կամ կախված խնդրից, չէ շատ քիչ մարդը պատասխանել, այն մարդիկ, որ ասում են հա, կասեք խեք ունտատում հա, մի երկու հոգի։ Չեք ուզում ասեք։ Լավ, չեք հայերը չեն ուզում խոսան, իսկ կախված խնդրից ասողները։ Հա, ասա Արման։ Դե կախված խնդրից, ոնց որ Էլմիրան ասեց, նայած ինչքան նայելի մեր կլասերի ոնց որ ծավալները, եթե ավելի մեծ են, չգիտեմ, 5-երը, այ ավելի քիչ են 5-երը, ստեղ կարող է այդքան էլ լավ չի, բայց եթե ուրիշ խնդիր լիներ, որտեղ հավասար լինեին, կամ օրինակ մոդելը fit անելուց են class weight, թե մենք տեսնում պարամետրերի մեջ, այդտեղ նշեինք, ու սենց արդյունքներ ստանայինք, միգուցե ավելի լավ լիներ։ Հա, հա, ինձ դա պատասխանը արդեն ասել ենք, որ դրա համար ես ուզում եմ հասկանալ այն մարդիկ, որ հակվիարկեցին, խեն հակվիարկել, որպեսզի ակնհայտ լավ արդյունք չի, ու դաժե վատ, ոնց չեն կարածում լավ արդյունքը, վատ արդյունքը իրականում
որտեվ ոնց որ մենք գիտենք որ այն կլասը որ 5 չի, այսինքն ֆոլսերի քանակը շատ են ավելի, հա, շատ ավելի։ Դրա համար մոդելը որ ուղակի ֆոլս ասեր, մոդելը որ ուղակի ֆոլս ասա, իր ակրոսին պետք է շատ բարձր լիներ։ Պես նա մոդել եմ սարքել, հա, պես կալերնով բանը, պես էստիմեյտեր կա, իրան կարաշ ժառանգես, իրա fit to predict-ով override անես, իրան աշխատացնես, հիմա որ իրան աշխատացնենք, մի վարկյան, import անենք, որ իրան աշխատացնենք, նայեք, ես ուղղակի աշխատացել եմ նաթ էստիմեյտերի, որ իրա predict-ի մեջ, ինքը պրոստը միշտ ասում է 0, այսինքն ինքը ասում է 5 չի միշտ, ինքը միշտ false ասում, ուրեմն որ աշխատացնում cross validation-ը, արդյունքը այսքան բարձր չի, ոնց որ 0-իններ են, այդ նշանակում է, որ այս տվյալների մեջ ինչ-որ լավ բան կա, բայց ես չգիտենք ինչքան լավ բան կա, բայց այլ շատ բարձր է։ Հիմա այս ամեն ինչի իմաստն է, որ մենակ accuracy-ն էլ լավ performance metric-ից ոնց որ score չի, մենակ չէ կարա accuracy-ն, այդ ասեք մոդելը 99%-ով աշխատում է, ուրեմն աշխատում է, ոնց որ մեծ մասը մարդիկ ինձ թվում են անում, այս ամեն այս դասի իմաստը, որ մենք քննարկենք ինչ կարելի է չափել բաց accuracy-ից, ոնց որ ոնց կարանք հասկանանք որտեղ է մոդելը սխալներ անում ու դրանից ինչ կարանք հասկանանք ընդհանրապես։ Հիմա ագին հայտնի բանը confusion matrix-ը, մեր երկու կլասի դեպքում, հա, ուղղակի երկու կլասի դեպքում, մի վարկեն ես երևի այս աշխատացնեմ, այս թվերը փոխվան, այդ լավ չի։ Նա ոչինչ, հա, հիմա, ոնց որ մենք, այս confusion matrix-ի իմաստը այն է, որ մենք ունենք հիմա true-ը եղել, ու մեր մոդելը true-ը գուշակել, true-ը եղել, մեր մոդելը false-ը գուշակել, false-ը եղել, մեր մոդելը true-ը գուշակել, false-ը եղել, մեր մոդելը false-ը գուշակել, այդ թվերի matrix-ը ոնց է, դրան confusion matrix-ը ասում, երկու կլասի համար, այդ երկուսը երկուսի վրա ուղղակի matrix-ը շատ բարձ, որ կլասերի քանակը շատ լինի, այս matrix-ը շփական սկզբ կմեծանա։ Հիմա ուղղակյան, հա, ձեր եք բարձրացրեք խոսակ, որ պարա բարձրացրե։ Հա, բայց այդտեղ ինչի պետք է չափականությունը փոխվի confusion matrix-ի։ Չափականությունը չի, չափը կներես։ Հա, սերը։ Ես ինձ մարդը, որ ձեր բարձրացրե։ Ասեք։ Իսկ այդ մեջ թվերը ինչ են նշանակում։ Հա, հիմա այս թվերը մեջի ասեմ։ Հիմա այս տակը ուղղակի ես վերևինի սիրում նկարնա ու նորմավորած։ Այս ուղայացումը էտի իսկական լեյբլներն են, իսկ հորիզոնական սյունը մեր գուշակած լեյբլները։ Այսինքն այս օրինակ 00 վանդակը նշանակում է ինքը եղել է false իրականում, ու մեր մոդելը գուշակել է false, հա, այսինքն ինքը 5 չի եղել, 10000-ից վերցրել է քանակը 4-ով գրել է, թե քանի հատ նա ճիշտ է, հա, այսինքն 7811 հատ false է եղել, որ մեր մոդելը ասել է false-ը, 1297 հատ false է եղել, որ մեր մոդելը ասել է true-ը, 54 հատ true է եղել, որ մեր մոդելը ասել է false-ը, այսինքն մեր մոդելը համարյա չի ասը 5-երին, որ 5 չեն, իրական 5-երին միշտ ասելա, որ բան են, ինձ մեծ մասամ չի ասը, որ 5 չեն, 8-38 true-ը եղը, որ մեր մոդելը ասելա true-ը, հա, ինձ ասել են confusion matrix-ը ասում, որ մենք հիմա իրան նայում ենք, մենք ավելի լավ կարանք հասկանանք, ոնց որ ինչ, մեր մոդելը իրան ինձ ձևի է պահում, էլի, ոնց որ, հիմա այս երկրորդ սյունը, որ նայենք, թվերը իրար մոտ են, հա, այս երկրորդ սյունում մեր մոդելը գուշակելա, որ 5 են, հա, երկուսում էլ, բայց 1297 հատը իրականում 5 չեն եղը, իսկ 830 հատը իրականում 5 են եղը, այսինքն այսի ոնց որ ավելի շատ հենց, եթե մեր համար կարևոր էր
մոդելը ճիշտ ասում, թե դատան 5-ը դե 5 չի, մեր մոդելը դեռ random է բանում համարյա։ Այստեղ մենք ուզում ենք, ոնց որ մեր մոդելը ասի, որ ոնց որ ճիշտ հասկանա 5 չի, հա, այսինքն մեր մոդելը ագին լավ է բանում, ոնց որ ագին դատ կետ ասելա 5 չի ու 5 չի եղել։ Այս մետնակ այս իրական ագին կարևոր է որ հասկանանք, այս հիմա ամեն վանդակը ամեն վանդակում ոնց որ կետերի քանակը աններ ունեն, այդ աններից ոնց որ հիմա պետք է հասկանանք, որ կանանք դա մի քիչ փոքրացնեմ։ Բայց նկար եմ ցույց տալիս, որ իրականում վերևի նկարը բան տրանսպոզը, տրանսպոզը ունելը ֆրցրածա, հիմա ստեղ ոնց որ այս պետք է հասկանանք, այս ստեղ ունելը մեր գուշակած արժեքներն են, հորիզոնական դա իրական արժեքներն են։ Հիմա նոթբուքը մենք ունենանք, չէ՞։ Հա, ունենանք։ Հիմա ստեղ երբ որ մենք ասում ենք 1-ը, հա, երբ որ մենք ասում ենք 3-ը, ինքը իրականում 1-ը է, դրանք true positive-ներն են, հա։ Այսինքն մենք positive ենք ասել, ինքը 3-ը է եղել, true positive։ Հիմա երբ որ մենք ասել ենք 1-ը, ու ինքը իրականում 1 չի եղել, հա, դրան ասում ենք false positive, այսինքն մենք positive ենք ասել, բայց սխալ է եղել, այսինքն սխալ positive-ներն են սրանք, դրանք ճիշտ positive-ներն են։ Նույն ձևն էլ մեր գուշակած նեգատիվների համար, երբ որ մենք գուշակել ենք նեգատիվը ու նեգատիվ չի եղել, դրան ասում ենք սխալ նեգատիվներ են, false նեգատիվներ են։ Ունեն ձև էլ, որ ասում ենք իրանք նեգատիվ են եղել ու նեգատիվ են իսկականից, դրանք էլ true նեգատիվներ են, հա։ Հիմա այստեղ փոլես արկե, որ ուզում էի ասել, ես խնդրում ոնց որ true positive-ներն ու true նեգատիվները որոնք են, բայց ես թվերը մի քիչ փոխվեցին, եկեք ես ուղղակի նորից փոլես արկեմ, մի քիչ թվերը փոխեմ։ Կամ եկեք ավելովակ հիմա ով կարա ասի մեր դեպքում true positive-ները որոնք են, քանակը ինչքան է, որ ձեր բարձրացնեք, ասեք։ Ասա Էլմիրա։ Դա այս դեպքում true positive-ների քանակը 838 է, որ ինքը true է եղել ու մենք true ենք գուշակել, իսկ true negative-ների քանակը 7811 է։ Հա, այսինքն այս երկու բառակը կապակցան, առաջին բառը նշանակում է մենք ճիշտ ենք, մոդելը ճիշտ ասել է, ճիշտ չի ասել, երկրորդ բառը նշանակում է ինքը ինչ կլասա գուշակել իրականում, հա։ Հիմա այստեղ ուրիշ մետրիկաներ կան, որ իրանք ոնց որ accuracy-ից բացի կարելի է սրանց օգտագործել, իրանք տաբեր բան ցույց տալիս, precision-ը ու recall-ը ագին հայտնի են, precision-ը true positive-ների քանակը բաժանած true positive plus false positive-ների քանակին։ Ինքը ինչ ցույց տալիս, ցույց տալիս, թե եթե իմ մոդելը պոզիտիվ ասե, հա, այսինքն եթե երկրորդ տարը նշանակում է մոդելը ինչ կլասա գուշակե, երբ որ իմ մոդելը նշանակում է որ մասն է իմ մոդելի ասած պոզիտիվներից պոզիտիվ եղել իսկականից, is the recall-ը որ նայեք, թե two positive-ների քանակը բաժանած two positive plus false negative, այսինքն true positive-ները two positive-ներն են, false negative-ները էտի ես negative եմ ասել, բայց positive է եղել, այսինքն recall-ը նշանակում է սաղ positive-ներից որ մասին եմ ասել որ ինքը positive է։ Մենք պատիժն ռեկոլը մի քիչ ինտուիտիվ կհասկանանք, փորձենք հասկանանք։ Ոնց որ խնդրից կախված, կարող է պատիժնը կարևոր է կամ ռեկոլն է կարևոր, ու պետք է այնս բալանսավորել։ Հիմա եթե ես այս օրինակը բերում եմ, ոնց որ բժիշկների ու բանի ոստիկանների, հիմա բժիշկները ուզում են ռեկոլը մաքսիմիզացնել, դե պատիժնը մաքսիմիզացնել ձեր կարծիքով։
Այսինքն եթե ինչ-որ հիվանդություն են բանանում predictor-ը։ Հա, ուզում են ինչ-որ հասկանան հիվանդը, դե հիվանդ չի, ասաներ։ Precision-ը պետք է մեծացնեն, այսինքն ինչքանով են ճիշտ գուշակել, որ բանա իրանք ճիշտ են հիվանդությունը գուշակել, էլի։ Հիմա հիմա ես մարթա որ ձերաբարձրացրե։ Մյուսը ես իսկ ինձ թվում է, որ բժիշկները ավելի շատ պետք է recall-ին ուշադրություն դարձնեն, որտեվ իրանց համար կարևոր է, որ այդ հիվանդությունը հայտնաբերեն ու այս ցույցը տալի են, թե հիվանդների քանի տոկոսին են իրանք հայտնաբերել։ Հա, ճիշտ է։ Ոնց է precision-ը թե բարձր է, նշանակում է, որ բժիշկները ու մասն են, որ ինքը հիվանդ է եղել, հա։ Այսինքն պատկերացրու հավատ հիվանդ ունես, բժիշկները այն մարդն, որ ակնայ հիվանդ է, շատ ակնայ հիվանդ է, էլի ոնց որ ասում են իրան հիվանդ է, իրանց բժիշկը մեկ կլինի, հա, 100% կլինի, ու մասն են հիվանդ է, ինքը հիվանդ կլինի, բայց կարող է 50 հիվանդի չեն գտել։ Այս recall-ն բարձր նշանակում է, 100 հիվանդի դեթե 50 հոգի հիվանդ է եղել, ինքը իրան ասել են 70 հոգի հիվանդը, բայց ին հիվանդ է եղել, իրան ասել են հիվանդը, այսինքն սա հիվանդներին գտել են, բայց ուրիշ մարդկանց, որ հիվանդ չեն եղել, իրանց են ասել հիվանդը, հա։ Այսինքն պատկերացնում են կորոնավիրուսի համար տեստ ենք անում, մեծ մասամբ ասում են կորոնավիրուսով է հիվանդը մարդը, այնպես սա կորոնավիրուսով մարդկանց կգտնես, որ երևի պրոբլեմ չլինի, եթե անվերջապ մուսել մարդում բուժելու ռեսուրս ունես, էլի։ Կամ եթե ինչ-որ մահացու հիվանդություն ենք ման գալիս, օրինակ ուզում ենք հասկանանք մարդ ոնց որ ռակով հիվանդա, դեռ ռակով հիվանդ չի, եթե մեր մոդելի recall-ը մեծ է, ինքը մենք գոնե վստահ կնենք, որ ինքը սա ռակով հիվանդներին գտել է մոդելը, որտեղ բժիշկները կան իրենց առանձին նայեն, հա։ Բայց եթե precision-ն ամեն նշանակում է, ինքը որ ասում է ռակով հիվանդա, հաստատ ռակով հիվանդա, բայց այնպես ինչ-որ մարդկանց, որ ռակով հիվանդ են, չեն գտնի ուղղակի։ Իսկ այսպես օրինակը, որ մարդկանց ուզում ենք ոնց որ data part-ենք, իրանք ծմանած են, դիցին ստեն ծմա, դեռ երևի կարևոր է, որ ասենք մարդ հանցագործումն է արել, իմանանք հաստատ մարդ հանցագործումն է արել, այս ժամանակը երևի precision-ն ավելի կարևոր, հա։ Այսինքն եթե data որը ասում է այս մարդը մեղավոր է, պետք է ինքը հաստատ մեղավոր լինի, եթե կասկածներ կան, ուրեմն ինքը մեղավոր չի, ոնց որ պետք է հիմնավորված լինի, էլի, դա ավելի։ Ոնց որ եթե recall-ը մեզ են ներ data որը data սա ինքը նստացնային ուղակի, ասեն մեղավոր է, այնպես հաստատ դուրսը ոչ մի հատ հանցագործ չի լինի, պրոստե ոնց որ լիքաններ մարդ բան կգներ։ Ոստեղ ուրիշ մետրիկա կա, դրան F-max score-ն ասում, ինքն էլ է precision-ի ու recall-ի harmonic գումարը, հա, ինչ որ որ չափում է, ոնց որ ինչքան է, ոնց որ էկոսից կախված է, եթե երկուսն էլ մեծ են, F-max score-ը մեծ կլինի, դա հավասար չեմ դրա։ Հա, F-max score-ը մեծ կլինի, եթե մեկը փոքր է, F-max score-ը կփոքրանա, ոնց որ ինչ-որ F-max score-ը ագին լավ մետրիկա է, որտեղ ինքը մեծ է լինում, երբ precision-ը recall-ը մեծ է լինում։ Բայց ուրիշ լիքը մետրիկաներ էլ կան, թե ես մի հատ ես դրա համար Wikipedia-ն եմ մտնում, այդտեղ ահագին սիրուն նկարած է, թե մի հատ ահագին սիրուն confusion matrix-ը նկարած, այսին սաղախոսները մեջը գրած է, ուտակը լիքը մետրիկաներ է գրած, ոնց որ սյունակների տարբերքում F-max score, accuracy, recall, precision, հա։ Հիմա ուրիշ բանից խոսանք արդեն, ոնց որ հասկանում եք, որ ոնց որ մոդելները մեծ մասամբ ոչ թե ասում են 0 կամ 1, իրանք ինչ-որ թիվ են պատկերացեք ասում, ամենապարզ դեպքում, որ իշքան է թիվը 0-ից մեծ է, օրինակ այնքան այդ մոդելը մտածում է, որ ոնց որ կլասը 1-ը, ինչքան 0-ից փոքր է, այնքան մոդելը մտածում է, որ կլասը որ 0 է, հա։ Այսինքն ինչ-որ վստահության չափ է ասում մոդելը, հա, ինքը պրոստը ոնց որ չի ասում 1 կամ 0, մեծ մասամբ մոդելները ինչ-որ ասում են, շատ վստահ են, որ 1-ը, կամ վստահ չեն, որ 1-ը, վստահ են, որ 0-ը, ոնց որ մեծ մասամբ մոդելները այդ բաները կարող են ասել։ Հիմա կոնկրետ այս մոդելը, սպասեք ես մի հատ այդ մոդելը աշխատացնեմ, որ բան չի, որ ռանդոմ չի գուշակում։ Հիմա
ինֆերես կա լեռնում կոնկրետ API-ն է ցա որ դրան decision function են ասում այդ դա կարող ուրիշ բան լինի ինձ մոդելից կապված թե մոդելը ինչ ա ասում ցա ինչ կարա ասի մոդելներ կան որ հավանականություն են ասում օրինակ այսինքն եթե կլասիֆիկացիա եք ասում ինքը կարող է 0.5 ասի 0.5 ինչ է նշանակում ոնց որ ինքը ոչ վստահ որ 1 ա ոչ վստահ որ 0 ա հիմա կոնկրետ այս մոդելը այդ decision function-ը շատ թվեր ասում հա դրական թվեր կան ու բացական թվեր կան։ Հիմա ինքը որ մենք հիմա իրենց կլասը ենք հարցնում, ինքը այն թվերը որ 0-ից 1 մեծը համարում, ասում է որ 1-ը, որ 0-ից փոքրը համարում, ասում է որ ոնց որ 0-ը false-ը։ Բայց ոնց որ մենք կարանք փոխենք այդ տեղը որ դա ինքը կտրում է threshold-ը, ոնց որ 0-ն տանենք ավելի դրական սարքենք։ Ուտենց եթե 0-ն ավելի դրական սարքենք, ինքը կսկսեն դրանց մեկ ասել, որը շատ ավելի վստահ է։ Պենս հրճիժանը կմեծանա։ Որտեղ ինքը դրանց մեկ ասի, ում ոնց է շատ ավելի վստահ որ մեկը։ Եթե իջացնենք ներքև threshold-ը, կսկսի recall-ը մեծանալ։ Որտեղ ինքը սաղին կսկսի ասել մեկ ուղակի, այսինքն սաղին կգտնի։ Հիմա ստեղից նկար են նկարել։ Ուղղակյան։ Քսի աշխատացնենք։ Հա։ Մենք նկարը ինչ նշանակում։ Այդ երբ threshold-ը 0-ի է, հա։ Ինչ որ precision-ը recall կան, հա, ոնց որ։ Այս կետագծերը precision-ը այս կանաչը recall-ն է։ Երբ որ threshold-ը փոքրացնում ենք, recall-ը սկսում է մեծանալ, հասնում է 1-ի։ Երբ որ threshold-ը մեծ հակառակը մեծացնում ենք, դա recall-ը risk-ին գնում է, precision-ը սկսում է մեծանալ։ Ոնց որ այստեղ ասում են recall precision trade-off, ոչ թե շատ կարևոր է, ոնց որ էսի դուք ոնց որ մոդելը որ ուղղակի պարապաստենք ու ասեք ոնց որ threshold-ը չփոխեք, ասա Անդրանիկ։ Այստեղ 0-ում պարտադիր է որ precision ու recall-ը հավասարան են իրար։ Չէ։ Պարտադիր չէ։ Ինչ որ կետում հատվել են, զրոյում չեն հատվել իրականում։ Ես կարող ցույց տամ, որ զրոյում չեն հատվել, սպասի։ Նայ զրոյում չեն հատվել։ Ես կարող ցույց տամ, որ զրոյում են լի հատվել։ Հա հիմա ինչ է ասում։ Էսի ահագի շատ կարևոր է, որտեղ որ դուք մոդել եք պարապաստում, դուք պետք է ասնաք ձեր մոդելից ինչ եք ուզում, ոնց որ կախված խնդրից, էսի շատ կախված է խնդրից։ Ու threshold-ը պետք կանելու փոխը, եթե threshold-ը չփոխեք, ոնց որ կոնկրետ չեք իմանա այն ձեր մոդելը երբ լավ աշխատում է, լի ոնց որ։ Ու եթե հիմա նկարենք recall-ը precision-ից կախված, դնենք ինչ որ ոնց որ իրանք միաժամանակ մեծ չեն լինում, էլի ոնց որ մեծ մասամբ։ Հա եթե մոդելի accuracy-ն 100% է, այսինքն մոդելը միշտ ճիշտ է գուշակում, այդ ժամանակ precision recall-ը կարա միաժամանակ մեծանան։ Բայց եթե ոնց որ մենք 100%-ին մոտ չենք, ոնց որ sense score-ը միշտ լինելու է, հա, ոնց որ threshold-ից կախված precision recall-ը փոխվելու է։ Ու ոնց որ ասեն, ոնց որ այս decision function-ի օրինակը, հա, ոնց որ մենք էս միշտ դասին կանցնենք, բայց ոնց որ ծառերը կամ random forest-ը կամ ուրիշ հավանականային այն մոդել ինքը հավանականություն ա գուշակում։ Ինչը կարա ինքը հավանականություն գուշակի։ Այսինքն ինքը կարա ասի, ես 0.7% վստահ եմ, որ 1-ը, 30% վստահ եմ, որ 1-ը։ Ու մենք պետք է անելու մենք threshold-ը փոխենք, որ մեր ուզեցած մետրիկային ոնց որ համապատասխանենք։ Այդտեղ խնդիրը մեր համար precision maximization-ն է, threshold-ը կմեծացնենք ուղղակի։ Բայց ոնց որ այդքան բարձր դնում էլի, ոնց որ մեծ մասամբ ուղղակի precision-ը maximization-ը չի։ Մեծ մասամբ լինում է մենք ուզում ենք precision-ը ինչ-որ թվից բարձր լինի, recall-ը ինչ-որ թվից բարձր լինի, accuracy-ն ինչ-որ թվից բարձր լինի։ Այսինքն մեծ մասամբ մենք ինչ-որ սահմանափակումներ ենք գնում confusion matrix-ի վրա, էլի ավելի շատ։ Այս դառնա confusion matrix-ը։ Ասա Սարգիս։ Ներքևի այստեղ խի է precision-ը աճը հետո նվազ է վերևը։ Հա, դա դա ընդհանրապես բան կարա լինի, որտեղ որ դու մոդելը կարողա, որ ինքը սկսում է շատ վստահ ասել, սկսում է շատ սկալվել ավելի։
այդ ոնց է մոդելից է կախված։ Հիմա այս մոդելը որ սկսបាន շատ վստահ, ինչ որտեղ որ սկսել է իրան շատ վստահ պահել, սկսել է մի քիչ սխալ իրան պահել։ Այսինքն այդ այդ մոդելից էլի կախված, ինչ որ պատճառով մոդելը այս decision function-ի թվերի ժամանակ ավելի ճիշտ է իրան պահել, որ սկսել են threshold-ը մեծացնել, ինքը որ շատ վստահ է եղել, ավելի միջինում սխալ է եղել։ Այս բանը շատ չեն լինում, բայց այս բան կարելի է էլի ոնց որ այդ recall-ը դա բան չի լինում, որտեղ recall-ը որ դու իջացնում ես threshold recall-ի համար, դու պրոստը մեկերի քանակը շատացնում ես արդյունքում։ Բայց քրիզինը կա թրվը էլի, ոնց որ անպայման չի ինքը մոնոտոնացի։ Բայց մեծ մասամբ եթե մոդելը ոնց որ ինչ-որ ոչ տարօրինակ բան չի, ցանկ բանը շատ չեն լինում։ Լավ, մերսի։ Հա։ Հարցեր ունեք։ Ուրիշ։ Եթե չունեք, ես ուզում եմ ձեզ բան ասեմ, որ մինչև մյուս լեկցիան նայեք։ Ստե հատուկ մետրիկաներ կան, հա, հատուկ մետրիկա կա, ասում են ոնց որ area under rock-ով։ Իրա իմաստը ինչ ասեմ, ոնց որ պատկերացրեք, դուք ունեք ոչ թե մոդելի ինչ կլասերը ասը, այ մոդելը ասելա հավանականություններ օրինակ, հա։ Ոնց որ դուք ուզում եք հասկանալ մոդելի ասած հավանականությունները ինչքան լավ են։ Բայց ոնց որ դուք եթե ուզում եք քանակական ինչ որ performance matrix-ը հաշվեք, այսինքն ուզում եք precision հաշվեք, recall հաշվեք, ոնց որ դա կախված է threshold-ից, չէ՞։ Բայց հենց հավանականությունները որ հասկանաք ինչքան լավ է մոդելը ասել, որ threshold-ը ինչ որ թիվ որ fix-եք, կոնկրետ precision recall-ը ստանալու։ Բայց տարբեր threshold-ից կախված տարբեր արդյունքներ կստանաք։ Դրա համար ինչ որ մետրիկաներ կան, որ իրանք threshold-ից կախված precision recall-ը կամ ուրիշ մետրիկաներ հաշվում են, ինչ որ մակերես են հաշվում, ու դրա հասկանում են ինչքան մոդելը ռանդոմից տարբեր է իրան բաղում, հա։ Այս լեկցիան ես որ կգցեմ, այս ձեր համար ուղղակի ուղղությունը նայնա, կարա կարդաք դրա մասին, երբ որ այս շաբաթ ես բան չեն կանի, բայց որ սկսեք արդեն հավանականություններ գուշակել, ոչ թե ոնց որ ինչ-որ գուշակել 0 կամ 1-ա, կամ այս decision function-ը ինչ որ implement-ացնեք, այս մետրիկան ձեզ պետք կգա։ Ասամ, մեկակ։ Մի քիչ բարձր կխոսար, բայց ես հիմա հա լսում եմ։ Երբ որ դատան բալանսավորված է լրիվ, accuracy-ն լավ մետրիկա է, թե ուրիշ խնդիր էլ կարա տա։ Ինչ է լավ մետրիկա։ Accuracy-ն, երբ որ դատան բալանսավորված է, ուրիշ ինչ խնդիր կարա տա։ Հա, որ դատան բալանսավորված է, այլի accuracy-ն կարա վատ մետրիկա լինի, որտեղ ասում եմ, եթե ես խնդրից է կախված, եթե դու ունես precision-ը մեծ լինի, accuracy-ն կարա մեծ լինի, բայց ոնց որ precision-ը կարա փոքր լինի։ Ոնց որ խնդրից է կախված, էլի ասում եմ։ Ոնց որ ես ամեն ինչի իմաստները, ոնց որ հավոր դատան բալանսավորված չի, ակնհայտ է, որ accuracy-ն լավ մետրիկա չի, բայց եթե որ դատան նույնիսկ դատան բալանսավորված է, ոնց որ պետք է մեկը ուրիշ մետրիկաներին նայել, եթե կոլոսը accuracy-ն նայ, ոնց որ accuracy-ն լավ մետրիկա է։ Եթե ուղղակի ինչ-որ մարդու համոզելու ես, որ քրիսին բարձր է, քրիսին լավ մետրիկա է։ Բայց մեկը ասա Խալաֆյան։ Բալանսավորված դատան ո՞րն է։ Բալանսավորված ինքն նրա հետ է, որ թրեյի ֆորսերի քանակը լեյբլներում չնինն են։ Ամենց էս մեր դեպքում բալանսավորված չէր, որտեղ մեր ֆորսերը շատ էին ավելի, շատ ավելի, որտեղ մենք վերկայել էինք ֆոլսեր են թվերը, որ 5 չեն, թվերը վեկալ ենք, որ 5 էին։ Հա, ոնց որ լավ միտքա խնդիրը սկսելուց առաջ մի քիչ դատայի լեյբլների բաշխումին նայել, ոնց որ որտեղ մեծ մասամբ բալանսավորված չլինելու, ու տաբեր մոդելներ, դրա մասին կխոսենք, բայց տաբեր մոդելներին լինում է պարամետրեր տալ, որոնք դրանք ավելի պատրաստ լինեն։ Այսինքն, եթե մենք ուզում ենք մեր precision-ը բարձր լինի, հա, այսինքն ոնց որ ուզում ենք ինչքան, եթե մեկը ասում ճիշտ մեկ ասի, մենք բացի նրանից, որ կարող threshold-ը մեծացնենք, մենք նաև մոդելի մեջ կարող իր loss-ը փոխենք, իր loss function-ը փոխենք, ու training մեծ ավելի կշիռտանք, հա, այսինքն մոդելը որ train-ը լինում, իրան կարող ասենք, եթե դու ոնց որ ավելի շատ փորձի ճիշտ true-ը գուշակել, քան false-ը գուշակել, ավելի ճիշտ
ավելի շատ ճիշտ սել է թրու գուշակել։ Այսինքն քշիրը ճիշտ գուշակելու, ասա ճիշտ մեկ գուշակելու կարանք մեծացնենք։ Հետո, հաստատ հիմա արդեն մի քանի կլասիկ ոնց որ կլասիֆիկացիա կարանք անենք, դա Y train-ն են սովորական օգտագործել, այսինքն ստեղ բանն է արդեն, ոնց որ 9 հատ 10 հատ կլասա 0-ից 9-ը։ Սա պարապի ինքը։ Ոնց որ պարապի, ոնց որ ես ստեղ առաջ աշխատացել եմ, սա տարբեր թվերա գուշակում, ու decision function-ը որ աշխատացնենք, էլ ինքը տարբեր ոնց որ ոնցոր արդեն ամեն գետը ինքը ոչտե ոնցոր գուշակում է մի հատ թիվ, այ գուշակում է ինչ-որ վեկտոր, որի մեջ ամեն թիվը նշանակում է ինքը ինչքան վստահ է, որ այդ թիվն է, հա՞։ Այսինքն եթե այս աշխատի որ կանոն վերցնեմ, բայց եթե ինքը մտածում է, որ այս թիվը մինուս 39,000 հա, որ մեկը, չէ, ոնց որ դասն է դասն, 0-0 էլեմենտը նշանակում է, որ ինքը այսքան է համոզված, որ առաջին թիվը 0-ն է, այսքան համոզված, որ առաջին թիվը 1-ն է, այսքան համոզված, որ առաջին թիվը 2-ն է, ու ինքը որ գուշակի որ կետն է, հա, ոնց որ ինքը label-ը համապատասխանացնի, ինքը այս վեկտորի համար ուղղակի ոնց որ argmax անում։ Այդպես էլ եսել եմ այդ տիարը, որ կարում եմ այդ decision function-ը argmax եմ անում, ինքը ասում է 7։ Ինչ-որ լավ դանդաղ ապարատում, կոմպը երևի զումբիս նեղվել է համատաբար, առանց դրա ավելի արագ էր ապարատում։ Հա։ Հա, ես ուզում եմ ասել, ասախած մեր։ Չեն կարա ուրիշ մոդել վերկանենք մի քիչ ավելի արագ պարապե։ Հա կարանք, ես չեմ մտածում, որ սենց կներ, բայց կարևոր չէ, մեկը ես ոնց որ պատմելու բան ունեմ, ոնց որ ինքը պարապում, որ պարապում էլ է։ Հա, հիմա ինքը ուզում եմ պարապել, ինքը պարապել, որ ես կան այդ թվերը փոխեի, բայց շատ կարևոր չէ։ Ես ուզում եմ ցույց տալ, որ երբ որ մի քանի կլաս ունենք արդեն, the decision function-ը կարելի է ոնց որ վեկտոր, որի մեջ թվերը նշանակում են ինքը ինչքան վստահ է, որ ինքը այդ կլասից է, հա, ուստեղ էլ կարաս threshold-ներ ավելացնես, բայց ոնց որ մի քանի կլասիկ կլասիֆիկացիայի համար արդեն կոնկրետ մետրիկաներ սահմանելը շատ ավելի դժվար է, ուստի կարաս accuracy սահմանես, բայց precision չես կարա multi-class-ի դեպքում սահմանես, կարաս ամեն կլասի համար precision սահմանես, բայց չես, այսինքն կարաս ոնց որ ասես եվ ոնց որ ինչքան են իմ 5 ասացներից ինչքանն են 5 եղել, իմ 6 ասացներից ինչքանն են 6 եղել, հա, ոնց որ ստեղ շատ ավելի կարևոր է այս confusion matrix-ը նկարել ու նայել։ Հիմա այս մի քանի class-ի դեպքում այս confusion matrix-ը նկարել, այս confusion matrix-ն cross validation-ով եմ սարքել, այսինքն էսի բանը դրա ու ինչա, ոնց որ տեստային data-ի վրա չափած, then next the angular-ի վրա թվերը մեծ են ավելի, բայց the model-ը սրտով կարապած։ Հա, նա then next the angular-ի վրա թվերը մեծ են ավելի, 0-0 էլեմենտը նշանակում է, ես այս escalator-ն եմ միշտ խառնում եմ իրացումները որն են, սյունը թունը, հա, սյունը իսկ կան label-ն է escalator-ի մոտ։ Հիմա այս էլեմենտը նշանակում է, ինքը 0 է եղել, իմ մոդելը 0 է ասել։ Այս շատում է ինքը 1 է եղել, իմ մոդելը 1 է ասել։ Ինքը 2 է եղել, իմ մոդելը 2 է ասել։ Այս թիվը նշանակում է ինքը 1 է եղել, իմ մոդելը 2 է ասել, հա՞։ Մենք այս confusion matrix-ին հիմա նայելուց, կարանք ամեն ոնց որ ամեն թվի համար precision հաշվենք, ամեն թվի համար recall հաշվենք, մենակ քրեսին չափելը լավ չի, մենք մոդելը կարանք շատ ավելի լավացնենք հասնելը մեր մոդելը որտեղ է իրանցալ պահում այս մատրիցին նայելով։ Հիմա այս մատրիցը դա նկարել եմ ես ուղղակի, այ ոնց որ մատպլոտիվով ոնց որ ինքիս լավ չի ստացվում, որտեղ անկնագտիվը թվերը մեծ են, այսինքն այս մոդելի քրեսին իրական բավականին մեծ է, էլի ոնց որ հիմա եթե ես անկնագտիվը 0-ով սարքեմ, որ մեզ չխանգարեն, ոնց որ տողը նորմալ որ է,
ինչ որ sense matrix-ը ստացվում։ Հա, ինչքան դեն մեկ է նկարը։ Ինչքան ավելի ոնց որ մուքա, չէ, ավելի բաց է կետը, այսինքն այնքան մեծ է թիվը, էլի ավելի։ Հիմա իմ հարցս է նա, այս վանդակը ինչա ցույց տալիս, հա։ Հենց այս փոլսարքը։ Կներես, էլի ինչքան մուք էր, այդքան թիվը մեծ էր։ Ինչքան սպիտակ էր, այնքան թիվը մեծ էր։ Okay. Հիմա այս վանդակը, որ մկնիկը վրեն է, ինչա ցույց տալիս։ Ինչու հետաքրքիր է արդյունքները այս փոլը ստացվում ավելի քան լեկցիան հետաք։ Լավ, ագին մասը քարկեցին։ Հիմա դեն մեկ փոլի արդյունքները, ինչու մարդ, երկու մարդ ասելա ոչ մեկը, կասեք խեք մտածում ոչ մեկը։ Չեք ուզում ասեք։ Ասասեդ։ Եթե տենց այդ դեպքում մկությունը ինչ կապ ուներ ստեղ։ Ես այդ մասը չգիտեմ։ Հայ, սա նորից ասեմ։ Ուրեմն, նայ, այս մատրիցան է, քսուժե մատրիցն է, ասեմ մուլտիկլաս կլասիֆիկացիա այդ դեպքում։ Սյունը այդ իրական լեյբլն է, X առանցքը հետի մեր գուշակացնը։ Ինչա նշանակում է, այս վանդակը նշանակում է, իրական լեյբլը մեկ է եղել, հա, 0, 1, 2, վերևից է սկսում։ Ու մենք ասել ենք մեկը։ Այս թիվը նշանակում է, իրական լեյբլը եղել է 0, ու մենք ասել ենք 0, 1, 2, 3, 4, 5, 5 ենք մենք ասել։ Հա, հիմա այդ մատրիցը, որ նկարենք, ոնց որ մատլոբի գով, սենց նկարը ստացվելու։ Պես այս վանի վրա, առանցքի վրա, թվերը, վանդակները սպիտակ են ավելի, որտեղ այս թվերը մեծ են։ Հիմա այս վեկալը, այս առուսակի, անկնագծի վանդակները 0 են սարքե, ու ամեն տողն էլ նորմավորել եմ։ Այս հիմա սենց նկարը ստացվելու, անկնագծի վրա սախսել է արդեն։ Ու մեզ նրանի ինչ-որ թվեր են, ինչ-որ գույներ ունեն։ Մնակ ես վանդակը շատ սպիտակը, այսինքն իրականում 8 է եղել, իմ մոդելը 5 գուշակ է, հա, իրականում 8 է եղել, իմ մոդելը 5 գուշակ է, 5 է եսը, հա, տես 5-ով 1 հատ 8 է եղել, որ իմ մոդելը 5 գուշակ է, ինչ-որ չգիտես խե իմ մոդելը 8-երին 5-ը ասում, բայց որ հակառակը նայենք, հինգերին, էլի լինում է, որ 8-ը ասում, բայց այդքան շատ չէ, ինչքան 8-ը 5-ը ասում։ Սա այսինքն էսի նկարած, ոնց որ նկարը, շատ հեշտ է հասկանալ մոդելը ինչ կլասին, ինչ ոնց որ ոնց ասիրում սխալվել, ինչ ասիրում ասել։ Մեր մարդիկ, որ ասել են 8-ը եղել ու 1-ը գուշակել, հուսով եմ ուղղակի շփոթվել են, բայց մեզ մասը ոնց տեն 1-ը ասել եք 1-ը եղել 8-ը գուշակել, հետա հագին լավա, այսինքն ինչ-որ ես որ պատմեցի հասկացել եք, որ այս նկարը ինչ-որ կարմ եք նկարագրեք, ինչ-որ ես որ կարմ եք նկարագրեք, ասեն ապագայան ձեր մոդելները, որ պարակվացնելու եք, ինչ-որ կգանակ հատկնակ հիմա էրորները անալիզանեք, այսինքն հասկանակ ձեր մոդելը տաբեր կլասվետ, ինչ-որ որ թվերի վրա սխալվում, որ ինչ ձևի դատաների վրա սխալվել, որ լեյբլների վրա սխալվում։ Ու կանա թրեշոլդներ փոխեք, ասար նայր։ Կարաս վերջացնես, նոր հարցուս տամ։ Հա, չէ ասա։ Պանան, ուղակի ուզում է իմանա ինչ է, իրական կանքում, այսկն գրականության մեջ ու ես կա լրնում, ոնց որ տարբեր առանցների վրա էլի։ Կաղափարություն եմ, ես էլ եմ ուզարմացը։ Բայց ինձ շատ կարևոր չի, ոնց որ կարևորը պրոստը
ես այս նկարը, որ ես նկարել եմ, դրա համար եմ նկարել իրականում, այսի, որ իրանով Plot Confusion Matrix-ը նկարը, որ ինքը ես թվերը գրի, որ ես հասկանամ որն է label-ը, որը ոնց որ բանը մեր գուշակը։ Մեծ իրականում հակառակը հա ոնց որ մեծ մասամբ։ Բայց ես շատ կարևոր չի, կարևոր հասկանանք հիմա։ Սկարանք ես ֆրցնենք ես matrix-ը ցավալավ լինի համար, բայց ես ինձ արդեն հարմարվեցի ես այդ քանի որ հիմա որ մենք արդեն գիտենք ոնց որ որ մեր մոդելը խոսքի չգիտեմ, մեկերին ինչ որ պատճառով 8 է ասում, տես, որ մենք նայում ենք մեկերին, մեծ մասամբ մուք են վանդակները, հա? Այսինքն մեր մոդելը նայում ենք, որ մեկերը շփոթում է ավելի շատ 8-երի հետ։ Ու մենք կարանք նկարենք, թե ես էտել այլ եմ։ Այն մեկերը, որ մեր մոդելը 8 է ասը։ Ու մեր մոդելը, որ մտածում է սրանք 8 են։ Դա չգիտեմ, ես իմ կարծիքով 8-ը 1-ի խոսքի։ Ես էլ սա մտք ասի։ Բայց այն ոնց էլ ինձ թվում է այս մուկ բաների պատճառով 8-ը ասում, ուղղակի մեր մոդելը։ Բայց այս մոդելը gradient descent է ուղղակի, որ մի շատ անելը դու ինքը շատ ոչ գծային բան չի, ինքը բարձր շատ։ Դա պատճառով նորմալ է, որ ինքը սխաններ ասես են։ Կարանք հիմա ուրիշ նկարենք այն 8-երին, որ մեր մոդելը 5-ը ասա, դա լա հետաքրքիր իրական։ Դրանք կարանք նկարենք։ Մտածի նկարենք։ Մի վարքան։ Ես աշխատանք, որ ինքը նկարի, հետո ես այդ փոխեմ։ Ինչեւ ինքը աշխատի, հա, մի քիչ հոսամ ուզում եմ մի քիչ խորտներ տամ։ Ինչ եղավ, նոտբուքս մաղացավ։ Հա։ Հա։ Ուրեմն ոնց որ ուզում եմ խորտներ տամ կուրսի կողմից ինչ գրքեր կարդալ, ոնց որ ես իմ լեկցիաները սարքելուց այդ գրքերից օգտվում եմ, ոնց որ հորդեն պարես տես շան համար բիշոպը կարթակ, երևի իրան մասին մեզ մասըտ գիտեք, ես այդ վան, որ լեկցիաները կծեմ իրան դեպի իրանց լինքեր կուղարկեմ, այդ իմ ասած գրքերի, ոնց որ սպասեք ես իմ սաղ էկրանը շերան եմ, որ մենակ բրաուզերով։ Ես առաջին գիրքը ես բիշոպն է, ինքը ոնց որ իր մեջ շատ մաթեմ կա, մեր շատ շատ չէ, բայց ահագին մաթեմ կա, ու ինքը ահագին բան ոնց որ շատ լավ է բացատրում, ու ես ոնց որ ես գիրքը ոնց որ ավելի շատ մաթեմի կոմից է գրած, տեսության կոմից է գրած, քան պրակտիկայի, բայց մոդելները լավ հասկանալու համար շատ լավ գիրք է, ու ինչ անցնելու ենք մեծ մասամբ ստեղ գրած է։ Խորհուրդ եմ տալիս սկզբից պրոստ ուղղակի կարդաք, ասես իսկականից խորհուրդ եմ տալիս, ասես գիրքը լինքը կուղարկեմ։ Իսկ մեզ գիրքը, որ ես դուրս եկել էր, ես շատ պրակտիկա է կոնցագրած ես գիրքը, hands on machine learning, with scalar-ն տեզովը։ Բայց ինքը իրական, ասես scalar-ն շատ չի օգտագործում, ինչքան թվում է, ինքը ահագին, մարամասն բացատրում եմ մոդելները ոնց է օգտագործում, մոդելները ինչ դեպքում են լավ աշխատում, մի քիչ ալգորիթմներից է պատմում ու ոնց որ շատ օրինակներ է բերում։ Ես դիքն եմ սկզբից ուղղակի խորհուրդ եմ տալիս կարդակ, ուղղակի շատ լավն է։ Հա, հիմա իմ նոթբուքը չի պարապում ինչ որ պատճառով, երևի նեղվել է։ Այս անգամ էլ ձեզ մոդելներ ցույց չեմ տալու, ես կալերնին ես որ երևի պետք չունի հեշտ մոդելի վրա պարապել, բայց երևի հասկացա, որ պետք է բարդ մոդելներ ավելի պարապել մի անգամ դասի ընթացքում։ Հա, այսօր այսքան իմ պատմելով ես շատ բան չեմ ուզում պատմել, հետո դուք պետք է ոնց որ ես նոթբուքն եմ թերթեք, մի քիչ ոնց որ Wikipedia-ից կարակին ուղարկած confusion matrix-ը նայեք, որ կլասերը իրաց չխառնեք, այդ կարևոր է, true positive, false negative ու տես բաները, որոնք են հասկանալ threshold-ը ինչ է, ոնց որ մի քիչ այդ գրքերը կարդակ, մարմանդ ես երկրորդ տակտիկա գրգրկում հենց on machine learning-ում, ինքը դրանց մասին խոսում էլ տարբեր տեղեր, ու ոնց որ error analysis-ի մասին մի քիչ մտածեք,
ու հիշացնում եմ, որ ասել եք, որ այս բանը rock core-ի մասին դուք կարդաք։ Կարա քիմա հարցեր տաք։ Եթե հարցեր ունեք,